Ներին Արատի կազմում նախ ուրարտուի կազմում չկան նաև Ֆարասոս Բիլիսի եւ Սանոգոն Սանոգոն ուղակի հանգստանալու հնարավորություն է ստացել առանց որևէ լուրջ պատճառի ուղակի չին գրկվել հայտարարությամբ իսկ Ֆարասոս Բիլիսը նույնպես արգելի պատճառներով բացակայում ուրարտուի հայտացուցակից Արարատի կազմում Փյունիկը, Արարատ, Արմենիան եւ Ալաշկերտը նույնպես ինչքան հնարավոր է հերոն կգնան Եվրագավաթներում Խարիտոն Այվազյանի վտանգավոր փոխանցումը արվածում է Խլյոբասը Մայրովիչ գնդակը հայտնվում է դարպասում եւ Արտեմ Գասպարյանը արձանագրում է դարպասի գրավում խաղից դուրս վիճակ չկա Արարատի ֆուտբոլիստները խաղից դուրս վիճակ են պահանջում մրցավարից սպասենք կրկնապատկերին եւ քիչ անց կհասկանանք կար խաղից դուրս վիճակ թե ոչ Մաքսիմ Մայրովիչը 7 գոլ 3 գոլային փոխանցում ուներ իր ակտիվում նախորդ 25 խաղերում սա նրա 26-րդ խաղն է այս մրցաշրջանում եւ 8-րդ գոլը եթե իհարկե Արտեմ Գասպարյանը չփոխի որոշումը հիմա սպասենք Զավեն Հովանեսյանը եւ Մեսրոպ Ղազարյանը հաստատ կքննարկեն դրվագա հանդիպման մրցավարի հետ հիմա տեսնենք կրկնապատկերը խորքից հետևում է շատ լավ փոխանցում բարի կողմից Խարիտոն Այվազյան վերջինիս կողմից իհարկե գոլային փոխանցումը Դմիտրո Խլյոբասը կատարեց բայց հենց Խարիտոն Այվազյանի սրող փոխանցումից հետո ծնվեց այս ամենը խնդրեմ եւս մեկ անգամ տեսնում ենք եւ այս կրկնապատկերը արդեն շատ հարցերի պատասխան է տալիս Արատի գրոհը Արզոյան Աջի Ակոպյան Կրկին Կասիմ Աջի որոշեց արված կատարել վտանգավոր էր շերրոցով գնդակի մոտ Տեսնենք այս անգամ Ինչա որոշում է կայացնում արվածում է Ռազմիկ Ակոպյանը եւ դառնում հրաշալի գոլի հեղինակ Քիչ առաջ ունենալով շատ ավելի լավ արվածային դիրք որոշեց փոխանցում կատարել բայց այս անգամ խորամանկում է Ռազմիկ Ակոպյանը Երևի ավելի շատ բոլորը մտածում էին, որ փոխանցում է լինելու, որոշեց գրավել դարպասի հեռավոր անկյունը եւ ֆանտաստիկ գոլ է ստացվում այս մրցաշրջանում, քանի անգամ է նման գեղեցիկ գոլ էր խփել Արարատի առաջատարներից մեկն է, ամենանվիրված ֆուտբոլիստներից մեկը եւ այդ ամենը հայելային պատկերով վերադառնում է Ռազմիկին, նա նաեւ գեղեցիկ գոլեր է խփում Եվս մեկ անգամ վայելենք ինչպիսի արված է կատարում Արսեն Բեգլարյանը չհասավ նաև Արման Ղազարյանը եւ գեղեցիկ արվածով հաշիվը դառնում է 1-1 7-րդ գոլը Ռազմիկ Ակոպյանի ընթացիկ մրցաշրջանում 29 խաղ 7 գոլ 3 գոլային փոխանցում դարպասին հիմա եւս մեկ սուր գրո է ձեռնարկում Արարատը Գորմալակյան Կասիմ Հաջի լավ փոխանցում է Հաջին էլ կատարում է պատասխան փոխանցումը եւ բարին կրկին հերթական անգամ Ռանսոմ Իբե եւ մոտակա անկյունը փորձեց գրավել բայց արվածը ստացա շիվը թիմերից ոչ մեկը այդպես էլ լրջորեն չկարողացավ տիրել նախաձեռնությանը Ալասան Ֆայե հրաշալի արված է եւ Ռաֆայել Կարիոկա համար 35 կիսապաշտպանությունում Նարեկ Աղասարյան համար 9 Մարկոս Ջունիոր համար 33 Գառնիկ Մինասյաններ խաղում 17 համարով նրան փոխարինեց Լևոն Բաշոյանը 39 համարի համազգեստով արձակման գծում Նարեկ Գրիգորյան 21 Մաքսիմ Մայրովիչ համար 15 Դմիտրո Խլյոբասին փոխարինեց Կարեն Մելքոնյանը փոխանցում Կարիոկայի կողմից եւ դարպասաձողն է փրկում Արարատին այսպիսի վտանգավոր ստանդարտ եղավ Ձախ տեղափոխություն Մաքսիմ Մայրովիչ Ավասարյան Մայրովիչ չկարված արբացում է Լևոն Բաշոյանը եւ անկյունային առաջին Իրադարձային երիտասարդ եւ հերթական կորուստը կան տարածություններ Արարատի համար վտանգավոր ակագրոհ է Լանին Կոնե եւ Սեբեգլարյան Ֆանտաստիկ է գործում Մայաստանի Արարատականի դարպասապահը Հրաշալի սեյվ է եւ Արարատիանորվում ուրախ 83 միավորով գավաթի մրցաշրջանը եթե հիմա այս գրոհը գոլի չվերացեն
Sabua Եվ այստեղ է Նեմանյան Լեմայչը Վերջ կարծես այո վերջ ավարտված է հանդիպումը ավարտված է Փաստեքս Հայաստանի Պրեմիեր լիգայի 31-րդ մրցաշրջանի